Կուտակումներ առանց դիմակների աշակերտներ ու աշխատակիցներ։ Դպրոցներում դասերի վերսկսման երկրորդ օրը սահմանված հակահամաճարակային կանոնները խախտվում են։ Երևանի համար 197 դպրոցի բակում հավաքված ծնողները ամբողջ աշխարհը տակնու վրա արած կորոնավիրուսի մասին կարծես չէին էլ լսել։ Կուտակվել էին, գրեթե ոչ ոք դիմակ չէր գրում։ Սոցիալական հեռավորություն էլ չկար։ Դպրոցում ասացին հավաքվածներին մի քանի անգամ հորդորել են ծրվել, բայց ապարդյուն մի քանի րոպե հետո կրկին նույն պատկերն է եղել։ Դպրոցի ներսում էլ ամեն ինչ իդեալական չէր։ Մտանք մի դասարան, որտեղ բացառությամբ մի քանիսի ոչ ոք դիմակով չէր։ Ուսուցչուհու հորդորով, թե օրինապահ երևալության կությամբ 5-րդ դասարանի աշակերտների մի մասը կայծակնային արագությամբ դիմակավորվեց, սակայն ուսուցչուհին մեր նկարահանման ամբողջ ընթացքում այդպես էլ շարունակեց դիմակը սխալ գրել։ Դիմակը սխալ էր գրում նաև ավելի քան 1000 աշակերտ ունեցող դպրոցի տնօրենի պաշտոնակատար Սվետլանա Նահատակյանը։ Նեղվում էր, երեխաներին էլ ըստ նրա հասկանալ կարելի է։ Երեխային բնականաբար մենք էլ մեծ ենք հասկանում, ենք անընդհատ իջացնում, բարձրացնում են, մանավանդ այս շոկ օրերի, սեպտեմբերը, բայց դասասենյակներում շոկ է։ Սեպտեմբերյան շոկն ըստ օթերևութաբանների առնվազն մի քանի օր կպահպանվի, դե իսկ մյուս բոլոր կանոններին երեխաներն ու ուսուցիչները հետևում են, վստահեցնում է Նահատակյանը։ Հետևում ենք պարտադիր, ես ինքս էլ դասավանդում եմ մի քանի դասարաններում անպայման, եթե ասվել է, ուրեմն պիտի հետևենք։ Դպրոցի մեկ ուրիշ դասարանում արդեն բոլորը դիմակներով էին։ Ուսումնառության 6-րդ տարին սկսած Հելենան օրերն էր հաշվում, որ դպրոց գար, ասաց դիմակից ընդհանրապես չի նեղվում։ Աղջիկը հանգիստ է ընդունել նաև դասարաններում առանձին նստելու հանգամանքը։ Թույլ են տալիս, որ իրար հետ խոսենք, էդ ավելի լավ է, բայց դե ավելի լավ ապահով լինենք, որ վիրուսներին չկպնենք։ Դասամիջոցին դուրս գալիս։ Հա, գնում ենք, ախտահանվում ենք, լվացվում ենք, նոր գալիս ենք։ Հելենայի դասընկերներն այդքան էլ համաձայն չէին։ Դիմակներից ու մյուս կանոններից նեղվում եք։ Իսկ ես որ իրար մոտ չեք նստում հեռու։ Արատել էի, չէ՞ դպրոց։ Իդեպ այս դպրոցում ուսուցիչներին միայն այսօր դասերի մեկնարկից հետո էին կանչել COVID-ի թեստ անցնելու։ Դպրոցի աշխատակիցները զրույցներում ասում էին, եթե իրենց մեջ վարակված լինի, ապա COVID-ի տարածումից խուսափել չի լինի։ Թիվ 198 ավակ դպրոցի բակում դասերն ավարտած տղաները կուտակվել էին դպրոցի դիմաց, առանց դիմակի զրուցում էին։ Տեսախցիկը տեսնելուն պես դիմակները դրեցին։ Տղաները հարցազրույց տալուց հրաժարվեցին, փոխարենը խոսեցին դեռ դասի նստած աշակերտները։ Դե բարդ է, բայց դե մենք պիտի անենք։ Նկարահանման ընթացքում դպրոցի ներսում առանց դիմակի որևէ մեկին չհանդիպեցինք։ Աշակերտների խոսքով իրենք հասկանում են դիմակ կրելու անհրաժեշտությունը, այդուհանդերձ ասում են, նեղվում են դրանից։ Դասին դնում ենք, հետո մնում։ Տնօրենի պաշտոնակատար Սարգիս Խաչատրյանի խոսքով մեծամասամբ ստացվում է հետևել կանոններին, մինչ դասերի մեկնարկն էլ նախապատրաստական աշխատանքներ են կատարել։ Աշակերտներին և ծնողներին բացատրել են կորոնայից պաշտպանվելու կարևորությունը։ Ու բացատրել են, որ ժամանակավոր է, պիտի հարմարվենք։ Խաչատրյանն ընդգծում է, համավարակի ընթացքում մարդկանց դժվար էր ստիպել դիմակ կրել, հիմա այդ պարտականությունն իրենց վրա է, ինչը բարդացնում է իրենց գործը։ Բացի այն, որ դու պետք է դասավանդեր և քո գործունեությամբ զբաղվեր, մի տեսակ նաև հսկողի դերում ես դու, որտեղ դու պատասխանատվություն ես կրում այդ մարդու առողջության և առաջի հերթին ինքդ քո։ Տնօրենի պաշտոնակատարը շեշտում է, ուզած չուզած բոլորը կպահեն կանոնները, հակառակը կարող է հանգեցնել կորոնավիրուսի ավելի լայն տարածման ու դպրոցները կրկին կփակվեն։ Իսկ հեռավար կրթությունն ըստ Խաչատրյանի ոչ մեկի սրտով չէ։ Վերջին օրերին մեր անցկացրած հարցումները ցույց տվեցին, որ առկա ուսումն անգամ այս պայմաններում հեռավարից լավ է։ Եթե 3 միայն առաջին դասարանցիներն էին դասի, որոնք այս հարցին պատասխանել չէին կարող, ապա այսօր այս պնդումը վերահաստատեցին արդեն աշակերտները։ Քան հեռավար։ Սա է ավելի նախընտրելի տարբերակ, թե մնայք հեռավար։ Այսօր մեկնարկես նաև բուհերի բարձր կուրսեցիների առաջին կիսամյակը։ Ուսումնական տարվա արդեն լիարժեք սկիզբը մայրաքաղաքում ակտիվություն է բերել։ Բազմաթիվ անցորդներ, մեքենաներ, խցանումներ, կանգառներում հավաքվածներ, ավտոբուսներում ու գազելներում թույլատրելիից շատ ուղևորներ։ Վերջինը գործող կարգավորումներով արգելված է և տուգանք է նախատեսում, սակայն վարորդներին ըստ էության դա չի վախեցնում։ Ուղևորներից ոմանք ավտոբուս բարձրանալուց վախենում են։ Ոմանց էլ ծանրաբեռնված տրանսպորտը ընդհանրապես չի անհանգստացնում։ Արդեն լիքն են ավտոբուսները, տրանսպորտը, չեք նեղվում դրանից։ Բա ինչ ենք անում, որովհետև կարող է մենք էլ վարակվենք։
Ինչի՞ ճան հանգստանալ։ Կորոնավիրուսից։ Չեմ անհանգստացել, չեմ էլ անհանգստանում։ Բայց դուք տարեցեք, տարեցների համար։ Հետո ինչ։ Իմ օրգանիզմը ուժեղ է։ Այս դասերի սկսելուց հետո տրանսպորտը լիքն է արդեն, նկատում եք, անհանգստություն ունեք դրա հետ։ Իհարկե ունենք, իհարկե ունենք։ Չէ, դա դա ասեմ ձեզ, դա կապ չունի կոնկրետ վիրուսի հետ։ Միշտ ինձ այն ժամանակ էլ, հիմա էլ ոչ ոքին հաճելի չի այդպես գերբեռնված տրանսպորտով գնալը։